Փարեվցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մոսկվայի հայ համայնքի նախագահ Նորայր Թևանյանի ուղերձը, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի օրակարգ, լեգենդար հրամանատար Գարեն Ջալավյան արժանացած է Արցախի հերոս բարձրակույն կոչման, չեմ գիտեր ինչու Ադրբեջանը փանակցելու փոխարեն որոշած է Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծել էթնիկ զտման միջոցով, Արմեն Սարգսյան։ Մակրոնը հայտնել է Թուրքիայի տարածքով 300 սուրիացի իսլամիստ գրոհայինի Լեռնային Ղարաբաղի կոդի տեղափոխվելու մասին։ Հայաստան հիմնադրամ Արցախի համար հավաքել է ավելի քան 16 միլիոն ԱՄՆ դոլար։ Արևմտյան Հայաստանի քահին փլուրին մեջ բեղումներու արդյունքին դաջար հայտնաբերվել է։ Սիրելի հայրենագիցներ, Մոսկվա քաղաքեն գտնվում է Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Այս օրվաղկի ավելի քան 8000 երիտասարդներ պատրաստ են մեկնել առաջնակից և կանգնել Արցախի հերոսական ժողովրդի գողքին։ Անոնք պատրաստ են մեկնելու քիդակցելով, որ իրենք պիտի գրվին պատմական հայրենիքի համար, իրենց բաբերու հողի համար, քիդակցելով, որ պիտի գրվին Վարդան Մամիգոնյանի և Նարեկացիի, Թերենիկ Դեմիրճանի, Կարեն Դեմիրճանի և Վասկենի հողի համար։ Անոնք երթան քիդակցելով, որ պիտի պայքարին առաջին հերթին իրենց համար, մեզ բոլորիս համար, ամբողջ հայ ժողովրդի համար, Մոսկվայի հայ համայնքի նախագահ Նորայր Թևանյան։ Հոկտեմբերի 1-ի երեկոյան տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստի ընթացքին քննարկվել են ներքին և արտաքին խնդիրներ։ Առցանց նիստը անցկացվել է նախագահ Արմենակ Աբրահամյանի, խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանի և վարչապետ Սեդա Մելիքյանի մասնակցությամբ։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի Արցախի ներկայացուցիչը ներկայացուց վերջին օրվա Արցախի Հանրապետության մեջ ներկա իրավիճակը։ Քննարկվեցավ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հետագա անելիքները։ Առցանց նիստերը տեղի ունենան ամեն օր։ Լեգենդար հրամանատար Գարեն Ջալավյան արժանացել է Արցախի հերոս բարձրակույն կոչմանը։ Ձեր սխրանքը, ձեր կատարածը հայացքը թեր շատ երկար ժամանակ կհիշե ու կքնահադե, Արցախի նախագահ ասաց է լեգենդար հրամանատարին։ Արցախի նախագահ Ռայք Հարությունյանի հրամանակիրով արցախյան քոյա պայքարի և ապրիլյան պատերազմի օրերին հայտնի լեգենդար հրամանատար Գարեն Ջալավյանը պարգևատրված է ոսկե արձիվ շքանշանով և արժանացած Արցախի հերոսի կոչմանը։ Այս մասին հաղորդի Արցախի պաշտպանության նախարարությունը։ Խորհրդանշական միջոցառումը տեղի ունեցած է Փանագի մարտական կառավարական կենտրոնին մեջ, պաշտպանության Փանագի բարձրակույն հրամանատարական գազմի ներկայությամբ։ Մենք ժամանակ ունենանք թեր քնահատելու բոլորի սխրանքը, բայց այսօր մենք ականատես եղած ենք լեգենդար եղնիկներու հերոսական մարտական գործողություններուն, որը արդյունքին ոչ միայն կրաված են անհրաժեշտ ստրատեգիական փարձունքներ, այլ նաև հակառակորդին կարողացած են պատճառել բավականին մեծ կորուստներ, ոչ միայն այսօր, այլ վերջին քանի օրերուն։ Եվ այդ առումով այս պահին տեսնելով ընդամենը վայրկյաններ առաջ կատարված սխրանքը, որոշած եմ լեգենդար հրամանատար Գարեն Աղասիի Ջավալյանին պարգևատրել Արցախի հերոս բարձրակույն կոչմամբ, մասնավորապես հայտարարած է Արցախի նախագահը։ Նախագահ Արմեն Սարգսյանը հարցազրույց ունեցել է BBC Արաբական խմբագրությանը։ Նախագահը մասնավորապես ասաց է, «Անոնք կփորձեն ստիպել հայերուն լքել այն տարածքը, որտեղ հայերը պատմականորեն ապրած են թերևս այն ժամանակներեն ի վեր, երբ Ադրբեջանը որպես պետություն քոյություն չուներ»։ Իմ փառաբաշխարից մեջ այս կգոչվի էթնիկ զդում, ստիպել մարդկանց հեռանալ միայն այն պատճառով, որ անոնք այլ էթնիկ պատկանելություն ունին, չեն համապատասխանիր այս կամ այն որակավորմանը»։ Արդյոք այդ լայնամասշտաբ պատերազմ է, թե չէ։ Կգարձեմ այո, սա արյունահեղ պատերազմ է, փոքրաթիվ, բայց հպարտ ժողովրդի պատերազմ։ Ժողովուրդը, որ ապացուցած է, որ կարող է գրվել և երբեք չի գրնար բարդվել։ Անոնք այն ժամանակ հաղթեցին Ադրբեջանի թեմ պատերազմին։ Չեմ գիտեր, թե ինչու Ադրբեջանը փանակցելու է միջազգային փանակցություններու սեղանի փոխարեն որոշած է խնդիրը լուծել Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի էթնիկ զտման միջոցով։ Սա հակամարտություն է Ադրբեջանի և հայերու միջև, որոնք կմտածեն, որ ինքնորոշման իրավունք ունին ճիշտ այնպես, ինչպես ունին մնացած բոլոր ազգերը, ինչպես նախկին հարավ սլավիայի պետությունները Շոտլանդիան։ Լեռնային Ղարաբաղի հայերը գսեն, որ օրենքի համաձայն հանրակրվե անցկացուցած են։ Ադրբեջանի պատասխանը միջնադարյան պատասխան է, պատերազմ փոխանակելար այդ մարդկանց կամքը հարգելը։ Ֆրանսիայի նախագահ Իմանուել Մակրոնը հայտարարել է, որ ավելի քան 300 սուրիացի իսլամիստներ թուրքական գազի անթաբով տեղափոխվել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդի, Ադրբեջանի զինուժի կողմէ ներգրավվելով ռազմական գործողություններուն։ Ինչպես հաղորդել միջազգային լրատվամիջոցները, Ֆրանսիան կհաստատի, որ այդ ապացուցված փաստ է։ Ռուսաստանը նույնպես կդիրապետի այդ տեղեկատվությանը։ Այս մասին Մակրոնը հայտարարած է Եվրամիության քաղաքնաժողովի առաջին օրվա արդյունքներով ջեբազրույցի ժամանակ։ Մակրոնը հավելել է, որ Ֆրանսիան սերտ կապի մեջ է ԵԱՀԳ Մինսկի խմբի մյուս համանախագահներու, Ռուսաստանի և Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ ու Լեռնային Ղարաբաղի իրավիճակի առնչությամբ անոնց հետ համատեղ խաղանախաձեռնություններ կպատրաստի։ Ռուսաստանը, Ամերիկա Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, որպես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահներ, առաջիկա օրերուն Լեռնային Ղարաբաղի հակամարտության դադարեցման շարք մնախաձեռնություններ կցերնարգեն։ «Մենք սերտ աշխատանքային հարաբերության մեջ ենք», նշած է Ֆրանսիայի նախագահը։
Հայաստան համահայկական հիմնադրամի «Մենք ենք մեր սահմանները» բոլորս Արցախի համար խորաքիրով համասկային տրամահավաք արշավի շրջանագին արդեն հավաքագրված է ավելի քան 16 միլիոն ԱՄՆ դոլար։ Ընթացիկ տարվա սեպտեմբերի 27-ին Ադրբեջան-Արցախի շփման քիզի ողջ երկայնքով ակտիվ հրետագոծությունը սկսել է թիրախավորելով նաև խաղաբնակավայրերը, այդ թվին մայրաքաղաքը Ստեփանագերդը։ Խստակույնս կտադաբարդենք Ադրբեջանի ղեկավարության ագրեսիան Արցախի հանրապետության նկատմամբ։ Հայաստան համահայկական հիմնադրամը Արցախի գողքին է։ Միասնական որոշում կայացվել է «Մենք ենք մեր սահմանները» բոլորս Արցախի համար խորաքիրով համասկային տրամահավաք արշավը սկսիլ, աչակցելու Արցախի մեջ զորավոր կանգնած մեր քույրերուն ու եղբայրներուն։ Այս պայթերությամբ հավաքագրվել է ավելի քան 16,736,000 ԱՄՆ դոլար և գշարունակվի աջիլը սկալիորեն։ Մեր ժողովուրդը առավել քան երբևէ համախմբված է հաղթական, գսվի հաղորդակրության մեջ։ Արևմտյան Հայաստանի Սև Ձովյան շրջանի առաջխավարին մեջ գտնվող գահին փլուր կոչվող դեղանքի բեղումներու ժամանակ ի հայտ եկել են անթիկ շրջանի դաջարի ավերակներ։ Նախագիծի խորհրդադու Նուրբերի Այենքինը հայտարարելով, որ տարածքին ներքին շերտերուն կգտնվի կարևոր բնակավայր, մասնավորապես ասավ. «Մենք հայտնաբերել ենք բնակավայրը, որը կթվաքրվի 12-ին 7-րդ տարերուն, ագերամիտ նեոլիթիկ տարաշրջանին. Կգարձենք, որ այդ պաշտամունքի վայր եղած է, որտեղ մարդիկ տարվա որոշակի շրջաններուն կատարել են երկրպագություն, գիսվեր են իրենց որսով և քիդելիկներով, քանդակեր են գենթանիներ ու պատկերներ»։ Այենքինը, բացատրելով, որ ճարտարապետական ստեղծագործություններու հետ մեկտեղ հայտնաբերել են նաև ցցակարեր, հետևյալ գարձիկը հայտնել է. «Կահին փլուրը շատ նման է ակերամիկական նեոլիթյան ժամանակաշրջանի բորդասարին. Հայտնաբերված ստեղծագործությունները նույնպես նման են, հատկապես երբ մենք կնայինք հիբրիդյան աշխատանքներուն և հոգևոր պաշտամունքային պատկերներուն, գտնանք ասել, թե այս բորդասարին ամենաշատ նման բնակավայրերն մեկն է»։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ցայն մհնչեց ստեղծագործությունը «Գարին»։Ես արվագյան պողջական դարպերագը ներկայացվածի Արյոմեդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։